Հարցը սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, այսօր արդեն դեկտեմբերի 22-ն է ու այսօրվա հաղորդման մեջ կրկին անդրադառնալու եմ Ադրբեջանից ներմուծվող նավթին, երեք հետաքրքիր մեկնաբանություններ տեսա, անպայման պատրաստ եմ պատասխանել այդ մեկնաբանություններին, քանի որ չափազանց կարևոր թեմա է, բազմաթիվ քննարկումներ, շահարկումներ, ապատեղեկատվություններ կան այս հարցի շուրջ, եւ ես ուզում եմ արձանաբանել իմ դիրքորոշումը, որպեսզի ավելի լավ ու հասկանալի լինի բոլորի համար, թե իրականում ինչ է կատարվում։ Կխոսենք կրկին եկեղեցուց, կխոսենք Հայաստան ՆԱՏՕ հարաբերություններից, Նիկոլ Փաշինյանի այցից Մոսկվա եւ Լենինգրադ, ինչպես նաեւ կխոսենք բազմաթիվ այլ հարցերի մասին նույնպես, որոնք որ հիմնականում վերաբերվում են միջազգային անցուդարձին։ Նավթի հարցով երեկվա այն մտքերը, որոնք որ ես արտահայտել եմ հաղորդման ընթացքում, դա իմ համոզումն է եւ իմ համոզմունքը այնպես չէ, որ ուղղակի օթից վերցրած է եւ այդպես է, քանի որ իմ դուրն է այդպես գալիս, չէ, իրականում ես տեսնում եմ Վրաստանի փորձը, որը որ գոյություն ունի ու այդ փորձի մեջ կա բավականին նաև դառնություն, ցավոք սրտի, քանի որ Վրաստանը Ադրբեջանից նավթ եւ գազ ներկրելով ընկավ ցավոք սրտի բավականին լուրջ նաև ազդեցության տակ։ Հիմա Վրաստանը փորձում է նաև դիվերսիֆիկացիա իրականացնել եւ դրա համար տեսնելով թե ինչ իրավիճակում է հայտնվել Վրաստանը տարիների սխալ քաղաքականության պատճառով, նաև Միխայել Սահակաշվիլու քաղաքականությունից սկսած, այդ փորձի վրա հենվելով եւ տեսնելով շուրջս ամեն օրվա ռեժիմով թե ինչ է տեղի ունենում Վրաստանում, ադրբեջանական ներկայության հետ, ադրբեջանական տնտեսական լծակների հետ, դրա համար խորհուրդս երեկվա հետեւյալն էր, որ ճիշտ է պետք է ներկրել Ադրբեջանից նավթ, հնարավոր է նաև գազ, բայց այն պետք է չափավորվի եւ այն պետք է անպայման բալանսավորվի եւ բալանսավորվի ոչ թե ի օգուտ Ադրբեջանի, բայց եթե հնարավոր է Իրանից ավելի շատ նավթ եւ գազ ներկրվի, ինչպես նաեւ այլ երկրներից։ Ես այս հարցի շուրջ միանշանակ մնում եմ համոզված, բայց կարևոր է այստեղ մեկ պարզաբանում, որ ես դեմ չեմ, որ Ադրբեջանից նավթ ներկրվի Հայաստան։ Ես ընդհանրապես դեմ չեմ։ Իմ խոսքը եւ իմ գաղափարը լրիվ ուրիշ բանի մասի է։ Եվ մի համեմատեք իմ մտքերը ոչ ընդդիմադիրների հետ կարող է համընկնեն, ոչ իշխանամետ վերլուծաբանների, փորձագետների հետ կարող է համընկնեն, բացարձակ։ Ես ունեմ իմ միտքը, իմ համոզմունքը եւ իմ համոզումը այն է, որ Ադրբեջանը ցավոք սրտի թշնամական երկիր է։ Ես բնականաբար չեմ ցանկանում, որ Հայաստանը ունենա թշնամիներ, սակայն կարծում եմ նույնիսկ երեխային պարզ է, որ այդ թշնամանքը մեկ օրվա մեջ չեր վերանա եւ այդ երկիրը, եթե նավթը հիմա ներկրելու Հայաստան, հասկանում գեղեցիկ խոսքեր, գաղափարներ, առևտուր, բայց իրական նպատակները այլ են։ Եւ մենք, եթե ունենք մի փոքր խելք այդ ներկրած նավթից, գազից եւ ապրանքներից, պետք է ստանանք այն, որ ամրապնդենք մեր անկախությունը եւ ինքնիշխանությունը եւ ոչ թե հայտնվենք հիմա էլ Ադրբեջանի ազդեցության ներքո, որը որ կկործանի մեր պետականություն։ Այսինքն պետք է գազ եւ նավթ ներկրել, պետք է առևտուր անել, բայց լավ, լուրջ ձևով ամեն ինչ պետք է ուսումնասիրել եւ չափավորել, որpիսի այստեղ եւս մենք հաշվի առնենք Վրաստանի դարափորձը։ Վրաստանը բազմաթիվ դարափորձեր ունի Միխայել Սահակաշվիլու սխալ քաղաքականության հետ կապված, արտաքին սխալ մասամբ ճիշտ էր, շատ լավ էր, մասամբ շատ սխալ էր նույն Ռուսաստանի մասով, որ ամեն օրվա ռեժիմով հայոյում էր, ամեն օրվա ռեժիմով սադրում էր, մեծ խնդիրներ էր ստեղծում եւ երկրորդ ամենամեծ սխալը այն էր նրա, որ ինքը շատ լուրջ ազդեցության տակ գցեց Վրաստանը Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Էլ չեմ ասում այն բեռնաճնշումների մասին, որոնք որ ամեն օրվա ռեժիմով իրականացվում էին Վրաստանի քաղաքացիների նկատմամբ, այդ թվում նաեւ հայ ազգի քաղաքացիների նկատմամբ։ Սակայն իմ հաղորդումը
Եվ այս մտքերը Վրաստանի քաղաքականության մասին չեն, կոնկրետ ես խոսում եմ նրանց թե ինչ պետք է անել Հայաստանում, որպեսզի չկրկնենք մնացած երկրների դարափորձը։ Հուսով եմ համոզիչ էին իմ մտքերը ու հիմա նոր անցնենք առաջ։ Ինչպես գիտեք, Նիկոլ Փաշինյանը գտնվում է Ռուսաստանում, մասնակցում է ԵԱՏՄ-ի բարձրագույն խորհրդի նիստին, ինչպես նաև ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ ֆորմալ նիստին է մասնակցելու 3 հետաքրքիր ելույթով հանդես եկավ այնտեղ Փաշինյանը։ Գիտեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնության սրտով չէ, որ Փաշինյանը այցելում է Մոսկվա նման եւ նմանատիպ հանդիպումներ է ունենում, ելույթներ է ունենում, բայց սա է իրականությունը հիմա, սիրելի հայրենակիցներ, եւ այդ քաղաքականությունը կարող է դեռ երկար շարունակվել, սակայն շատ հետաքրքիր էր Փաշինյանի ելույթը, որտեղ որ Ալիևը ներկա չէր, բայց ինքը խորին շնորհակալություն էր հայտնում Իլհամ Ալիևին, որ նա թույլ տվեց, որ Ադրբեջանի տարածքով բեռներ ներկարվեն Հայաստան, այսինքն շրջափակումը Հայաստանի վերացրեց, ինչպես նաև թույլ տվեց, որ նավթ ներկրվի Հայաստան, Վրաստանի տարածքով իհարկե, ադրբեջանական նավթ։ Մի պահ ինձ թվաց, թե Ալիևը եւս այդտեղ նստած է, ճիշտ ասած, գիտեմ, որ Ադրբեջանը ԵԱՏՄ-ի անդամ չէ, հետո համոզվեցի, որ Ալիևը այնտեղ չէր, բայց խոսքը հետաքրքիր է, որ նաև այդ ելույթի ընթացքում նա ուղղել էր Ադրբեջանի նախագահին։ Հետագայում նաև պարզ դարձավ, որ Ալիևը ներկա չի գտնվելու նաև ԱՊՀ երկրների այդ հավաքին, հայտարարությունը տարածեցին ադրբեջանցիները, եւ այստեղից հասկանում ենք, որ Պեսկովի այն հայտարարությունը, որ Պուտինը պատրաստ է հանդիպել առանձին Փաշինյանի եւ Ալիևի հետ, անիմաստ դարձան, քանի որ Ալիևը չմեկնեց Ռուսաստանի Դաշնություն։ Ու կարծում եմ, որ այդ քայլը Ալիևի այդ քայլը հիմա շատ ավելի դրական կգնահատվի Եվրամիության կողմից եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից։ Իմիջայլոց հետաքրքիր մեկ բանի եւս պետք է անդրադառնանք հարցի։ Հայաստանի եւ Եվրամիության միջև երբ որ ստորագրվեց այդ փաստաթուղթը ռազմավարական գործընկերության, գիտեք, եւ Ադրբեջանի արտգործ նախարարությունը սկսեց բողոքել, նաեւ կարծես վերջնագրերով խոսել Եվրամիության նկատմամբ, ինչպես նաեւ Հայաստանի։ Եվրամիությունն էլ իր հերթին սկսեց արդեն պահանջել ազատ արձակել բազմաթիվ քաղբանտարկյալների, որոնք որ բանտարկված են ադրբեջանական բանտերում, սա էր Եվրամիության պատասխանը, փաստացի սա էր Եվրամիության պատասխանը Բաքվին։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքականությունն էլ մի փոքր պետք է հիմա ավելի համարձակ դառնա եւ ավելի լավ պետք է հասկանանք, թե ինչ է տեղի ունենում հարավային Կովկասում։ Հիմա խոսում եք Ադրբեջանի հետ առևտուր անելու մասին, Ադրբեջանից նավթ եք ներկրում, բայց օրինակի համար, երբ որ Ադրբեջանի նախագահը չի մասնակցում Ռուսաստանում ԱՊՀ երկրների հավաքին, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը գնում եւ մասնակցում Եվրամիությունը Հայաստանի հետ կնքում է ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ, Ադրբեջանը դրանից մտահոգվում է, պահանջում է կրկին մեկ անգամ հեռացնել Եվրամիության դիտորդական առաքելությանը, քննադատում է Ադրբեջանին մարդու իրավունքների հետ կապված, Ադրբեջանի նախագահը չի մեկնում Ռուսաստանից, Փաշինյանը մեկնում է։ Մի կողմից ես անկեղծ ասած կողմ եմ բալանսավորված քաղաքականությանը, բայց մեկ-մեկ համոզվում եմ մեկ բանում, որ շատ ավելի կարևոր է ընդհանուր ռեգիոնալ քաղաքականություն դրսևորել Հայաստանի, Ադրբեջանի եւ Վրաստանի միջև, քան թե վազելով անցնել առևտրի։ Այսինքն շատ ավելի կարևոր կլիներ, որ օրինակի համար նույն Իլհամ Ալիևը, Նիկոլ Փաշինյանը նույն դիրքորոշումը ունենային Ռուսաստան գնալ չգնալու հարցի շուրջ։ Դե Վրաստանը բնականաբար չի մասնակցում եւ չկա այդ ինտեգրացիոն հարթակներում։ Այսքան սիրելի հայրենակիցներ նաեւ այդ հարցի շուրջ։ Կարելի է շատ երկար խոսել, բայց ճիշտ կլինի խնայենք ձեր ժամանակը եւ անցնենք մնացած հարցերի քննարկմանը։ ՆԱՏՕ-ի մասով հրաշալի տեղեկություններ ունենք։ ՆԱՏՕ-ն ընդլայնում է Հայաստանի հետ հարաբերությունները եւ այս հայտարարությունը արեց գլխավոր քարտուղարի ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի առաջին տեղակալը Հայաստան այցից հետո, ավելի ճիշտ Սուրեն Պապիկյանի հետ հանդիպումից հետո, հաջորդ տարի մենք կունենանք նոր պայմանագիր ՆԱՏՕ-ի հետ, պայմանավորվածություններ եւ
եւ դրա շնորհիվ մենք կկարողանանք նոր լուրջ ռեֆորմներ սկսել հայկական բանակում։ Սա շատ կարևոր հայտարարություն է, սիրելի հայրենակիցներ, ոգևորիչ, երբ որ լավն է տեղի ունենում, ասում ենք, որ լավն է տեղի ունենում, իսկ երբ որ իմ պատկերացմամբ սխալ քայլեր են նաև ցավոք սրտի իրականացվում, ասում ենք, որ ահա այս քայլը խնդիրներ է ստեղծում մեզ համար։ ՆԱՏՕ-ի հետ միանշանակ պետք է խորացնել հարաբերությունները, դրանում ես համոզված եմ, ամենտեղ պետք է խելք, ամենտեղ պետք է զգուշավորություն, նաև պետք է վճռականություն, եւ այդ վճռականությունը կարծես հիմա Հայաստանի իշխանությունները ցուցաբերում են։ Ինչ վերաբերվում է եկեղեցու շուրջ տեղի ունեցողից, գիտեք, այդ փաստաթղթերը հրապարակվեցին Եզրաստ Սրբազանի մասով, որ ինքը KGB-ի կողմից վերբովկայի էր ենթարկվել, նրա մականունը, այդպես են ասում, չէ, կամ կեղծանունը Կարո էր եւ փաստացի այդ փաստաթղթերը ապացուցում են Նիկոլ Փաշինյանի պնդումները, նրա գործակալ լինելու մասին Ռուսաստանի հայ համայնքը փորձում է բողոքի ցույցեր իրականացնել։ Ռուսաստանում գիտեք, չէ՞, օմոնային ձևի դաժանությամբ է ճնշում բոլոր ցույցերը, իսկ այստեղ ամեն ինչ նորմալ է, որևիցե մեկը խնդիր չունի։ Ես կարծում եմ, որ նույնիսկ պատվոգրեր են տալիս այն մարդկանց, ովքեր որ կազմակերպում են այդ հանրահավաքները, ավելի ճիշտ նույնիսկ իրենք են կազմակերպում, օգնում են հստակ կազմակերպելու այդպիսի հավաքներ։ Բայց միանշանակ, սիրելի հայրենակիցներ, ես տեսնում եմ, որ Հայաստանի իշխանությունները, հատուկ ծառայությունները, իրավապահ համակարգը, նաև հասարակական սեկտորը, հասարակությունը այդ հարցի շուրջ, դրա հասարակության մեծ մասը, այդ հարցի շուրջ ունեն շատ կարևոր որոշում, որ Կտրիչ Ներսիսյանը պետք է հեռանա եւ կարծում եմ մինչեւ նոր տարի այդ հարցին պետք է որ լուծում տրվի։ Այսինքն ես մնում եմ իմ նախորդ կարծիքին, բնականաբար չենք կարող կանխատեսել, թե ինչ զարգացումներ կլինեն 100%-ով ոչ ոք չի կարող կանխատեսել, մենք ուղղակի կարող ենք արձանագրել դեպքերի ընթացքը, թե ուր կարող է հասնել այս իրավիճակը։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները 10 եպիսկոպոսների հետ միասին եւ բազմաթիվ այն քահանաների, որոնք որ նույնպես ցանկանում են բարեփոխումներ հայ առաքելական Սուրբ եկեղեցու մեջ, պետք է ամեն ինչ անեն, որ մինչև տարեվերջ հասնեն Կտրիչ Ներսիսյանի հեռացման։ Հայաստանի մասով նաև կարող եմ ավելացնել մեկ կարևոր տեղեկություն, որ Թրամփը 30 երկրներից հետ է կանչել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպաններին, այդ թվում նաև Հայաստանից է հետ կանչել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինին, քաղաքականություն է փոխվում բազմաթիվ երկրներում, այդ թվում նաև Հայաստանում։ Տեսնենք, շատ հետաքրքիր տեղեկություն է, բայց սրանից ավել ոչինչ այս պահին չեմ կարող ասել։ Սա նշանակում է, որ քաղաքականություն է փոխվելու։ Բնականաբար Հայաստանի մասով ես միայն դրական փոփոխությունների ակնկալիք ունեմ, սիրելի հայրենակիցներ։ Ինչ վերաբերվում է միջազգային անցուդարձին, բանակցությունները արդեն ավարտվեցին, հետաքրքիր է, որ այդ բանակցություններից բոլորը շատ գոհ են, կարծես հատկապես ամերիկյան եւ ռուսական կողմերը շատ գոհ են, բայց շատ մեկ կարևոր բայց կա, հայտարարություններ կան, թե ինչ ձևով են ընթացել այդ բանակցությունները, բայց մեծ հաշվով ոչինչ չկա։ Վերջերս պայմանավորվել են ամերիկացիները եւ ռուսները, որ այդ բանակցություններից մաքսիմալ քիչ է իմանալու հասարակությունը, դրա համար ինչ-որ լղոզված հայտարարություններ կան, Պիտկոֆը շատ գոհ է բանակցություններից, կրկին համոզմունք է հայտնել, որ Ռուսաստանը ուզում է ավարտին հասնել այս պատերազմը, գիտենք, որ նաև եվրոպացիներն են բանակցությունների մեջ, Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների հետ, ուկրաինական կողմը նույնպես, ռուսական կողմը, այսինքն բանակցությունները շատ բուռն ձևով ընթանում են, այդ 20 կետերը համաձայնեցնում են, բայց ինչ որ լուրջ տեղեկություններ այս պահի դրությամբ մենք չունենք։ Հետաքրքիր է, որ Մակրոնը որոշել է կոնտակտի դուրս գալ Վլադիմիր Պուտինի հետ եւ Ռուսաստանից կարծես արձագանքներ կան, ռուսները նույնպես դեմ չեն, այդպիսի հայտարարություններ ունենք։ Այս իրավիճակից այդ կանել գոհ չէ Ֆրեդրիխ Մերցը, այդ ցարեցված ակտիվների նաև մասով Ֆրանսիան մի փոքր դանդաղկոտություն է ցուցաբերում եւ վախ կամ զգուշավորություն
տեսնենք, այսպիսի հետաքրքիր տեղեկություններ կան, այսպիսի հետաքրքիր տեղեկություններ ունենք ամենայն դեպս այս պահի դրությամբ, բայց ամեն ինչ կարող է փոխվել։ Վենեսուելայի շուրջ 3-րդ տանկերն է արդեն արգրավել Ամերիկայի Միացյալ Նահանգները, նավթի տանկերը, այսինքն լուրջ ճնշումներ նաև Վենեսուելայի վրա, կարծում եմ մոտակա օրերին հնարավոր է Սուրբ Ծննդյան եւ Ամանորյա տոներից հետո ռազմական գործողություններ լինեն Վենեսուելայի նկատմամբ ամեն օրվա ռեժիմով տանկերներ են արգրավում եւ խոչընդոտում նավթի վաճառքին։ Իրանից ունենք հետաքրքիր հայտարարություններ, որ Իրանը պատրաստ է նոր պատերազմի ընդդեմ Իրանի, այս մասին հայտարարել է Իրանի արտգործնախարարությունը եւ այս տեղեկությունները հետաքրքիր է, որ համընկնում են այն տեղեկությունների հետ, որ Նետանյահուն կրկին ցանկանում է պատերազմ սկսել ընդդեմ Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի թույլտվությունն է ցանկանում ստանալ։ Տեղեկություններ ունենք, որ իրանական կողմը բանակցություններ է վարել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, բայց լուրջ ինչ-որ մանրամասներ չկան այդ բանակցությունների վերաբերյալ նույնպես սիրելի հայրենակիցներ։ Այս պահի դրությամբ այսքանը սիրելի հայրենակիցներ, այսօր օրը երկուշաբթի առավոտյան միշտ էլ քիչ են տեղեկությունները, բայց մենք փորձեցինք խոսել այն ամենի շուրջ, ինչը մեզ հասանելի է այս պահի դրությամբ։ Հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։